Նախորդ չափատվա երաժշտական անցուդարձը շողակաթի եթերում կներկայացնի ձայնագիրը «Բարև ձեզ»։ Ինչ տրամադրություն եւ գույներ ուներ երաժշտական կյանքն անցնող 7 օրերին, կպատմենք առաջիկա րոպեների ընթացքում։ Արամ Խաչատրյանի անվան ջութակահարների 11-րդ մրցույթը հատեց եզրագիծը։ Մեկնարկեց ազգային պատկերասրահ միջազգային 11-րդ փառատոնը։ Տարապանքի հենքնից համարին վեր։ Վահան Արտրունու կյանքն ու գործունեությունը ներկայացնող կայքն այսուհետ հասանելի է հանրությանը։ Երևանի Պարարվեստի պետական ուսումնարանի սաները օպերայի եւ բալետի թատրոնի բեմում էին։ Տասնմեկերորդ անգամ մեկնարկեց ազգային պատկերասրահ միջազգային երաժշտական փառատոնը։ Շուրջ 1 ամիս փառատոնը պատկերասրահի որմնանկարների սրահում կներկայացնի երաժշտական տարբեր ուղղություններ ու կատարողական տարբեր դպրոցներ։ Բացման համերգը նվիրված էր հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Իտալացի կոմպոզիտոր եւ խմբավար Ջովանի Բատիստա Պերգոլեզին ընդամենը 26 տարեկանում է գրել Ստաբատ Մատեր՝ տիրամորվող ստեղծագործությունը։ Կյանքի վերջին օրերին գրած հենց այս գործն է Վաղամերի քեղինակին մեծ ճանաչում բերել։ Ստեղծագործության հիմքում խաչված որդու համար սկացող տիրամոր ապրումներն արտահայտող գրական տեքստն է, որը վերագրվում է Ֆրանցիսկյան միաբան բանաստեղծ Յակոբո դա Տոդիին կամ Պապ Ինոկենտիոս 3-ին։ Կաթոլիկ ավանդությամբ հաստատված սեկվենցիան մեղեդային դարձվածը ծնունդ է տվել մի շարք այլ հանրահայտ ստեղծագործությունների եւս, որպես ինքնուրույն ժանր Ստաբատ Մատերի հեղինակ են եղել Պալեստրինան, Ռոսինին, Բրուքները, Դվորժակը եւ այլոք։ Եզակի ստեղծագործություն է, ինքը հանճարեղ Մոցարտը երկար ուսումնասիրել է պարտիտուրը հետագայում եւ դրանից ազդվել է գրելով իր մեզ գրելուց իր մեսաները եւ իսկ խոստովանությամբ շատ բան է սովորել եւ եթե ուսրադիր լսեք Մոցարտի Ռեքվիեմի սկիզբը եւ Պերգոլեզի սկիզբը, քայլերը շատ նմանություն կգտնեք։ Ազգային պատկերասրահ միջազգային երաժշտական փառատոնի բացման համերգին Պերգոլեզիի Ստաբատ Մատերը հնչեց Հայաստանի պետական կամերային նվագախմբի կատարմամբ։ Մենակատարները սոպրանո Արծվիկ Դեմուրճյանն ու մեցո սոպրանո Քրիստինե Սահակյանն էին։ Ողջ երեկոյի ընթացքում դիրիժորական վահանակի մոտ Հարություն Արզումանյանն էր։ Փաստը, որ չկար բեմ, մենք համարյա մարդկանց հանդիսատեսի մեջ էինք, տպավորություններ, որ բոլորով նույն բանն էինք ասում եւ բոլորով նույն աղոթքն էինք անում։ Փառատոնի կազմակերպիչները երեկոյի ծրագիրը երաժիշտների հետ միասին են որոշել։ Նրանք վստահ են, որ այն համահունչ է երեկոյի խորագրին, ցեղասպանության 100-րդ տարելիցի հիշատակին եւ ներդաշնակվում է պատկերասրահի սրբապատկերների հետ։ Դա իմ արդեն այս 100-ամյակի նվիրված համերգների երևի 4-րդ համերգն է, որ Մոսկվայում եմ ելույթ ունեցել, Պետերբուրգում եւս 2 օր առաջ երկել եմ Պետերբուրգում Վերդի Ռեքվիեմ, նորից 100-ամյակի շրջանակներում։ Եվ շատ գեղեցիկ խոսքեր կարդացի այն դահլիճում, որ եթե մենք անցյալը չհիշենք այսօր ներկայում, մենք կորցնենք մեր պատմությունը։ Անվանի դաշնակահարուհի Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Սվետլանա Նավասարդյանը ազգային պատկերասրահ փառատոնի շրջանակում ելույթ է ունենում գրեթե ամեն տարի։ Այս անգամ նա ներկայացավ ունկնդրին Բախի դաշնամուրային ռեմինոր կոնցերտով։ Թեև այս գործը նրա կատարմամբ տասնյակ անգամներ է հնչել, բայց ինչպես դաշնակահարուհին է խոստովանում, ամեն անգամ նորովի է ընթերցում պարտիտուրը։ Եղած նոտաներին միախառնվում են այդ պահին նրա հույզերն ու ապրումները, կուտակած փորձն ու մոտեցումները։ Մեկ
բան ասեմ, որ ես այնքան մեծ սիրով ուրախությամբ եմ նվիրում այս փառատոնին եւ երբեք չեմ հուզվում։ Որտեւ ես գում եմ իրեն ջեր մոցիոնը եւ իրեն այդ նվիրված վերաբերմունքը։ Ինչպես միշտ, Սվետլանա Նավասարդյանի կատարումը հանդիսատեսը բուրըն ընդունեց։ Ծրագրից դուրս դաշնակահարուհին մի քանի գործ ևս կատարեց։ Լուսինե Բալյան, Ձայնագիր։ Հունիսի 14-ին եզրագիծը հատեց Արամ Խաչատրյանի անվան 11-րդ միջազգային մրցույթը ջութակ մասնագիտությամբ։ Այս տարի Խաչատրյանական մրցույթի առաջին մրցանակը ժյուրին շնորհեց Սերբիան ներկայացնող ջութակահարուհի Իվա Միլետիչին։ Երկրորդ մրցանակը կիսում են Դավիթ Արդուխանյանը Ռուսաստանից և Անդրեա Օբիսոն Իտալիայից։ Իսկ երրորդ մրցանակակիրներ դարձան Պիեր Ֆրապիեն Ֆրանսիայից և Մարիամ Վարդանյանը Հայաստանից։ Հանձնվեցին նաև հատուկ մրցանակներ։ Իվա Միլետիչին շվեյցարական Դելջեզու հիմնադրամը 1 տարով Ժան Բատիստ Վիոմի 1825 թվականին պատրաստած ջութակ է տրամադրել։ Ջութակահարուհին Երևանում հանդես կգա նաև այս տարվա դեկտեմբերին Խաչատրյանի անվան միջազգային փառատոնի շրջանակում։ Հինգ մասնակից մրցութային թեժ ու լարված օրեր Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում Լիբանան, Պարսկաստան, Ճապոնիա, Չինաստան, Ամերիկա եւ Եվրոպա երիտասարդ երաժիշտները հայաստանյան մրցութին մասնակցելու համար ժամանել էին 17 երկրից։ Կազմակերպիչները դա էական ձեռքբերում են համարում։ Նշանակում է մրցույթի հիմնական նպատակը տարածել Արամ Խաչատրյանի երաժշտությունը եւ ծանոթացնել նոր սերունդներին իրագործվում է։ Կարծես թե հաջողվում է, որովհետև առաջի մրցույթը չի սա, ջութակաների արդեն 4-րդ մրցույթն է, եւ բավական երաժիշտներ սերտում են Արամ Իլիչի ստեղծագործությունները, գալիս են Երևան, նվագում են, եւ մեր հույսը նրանում է, որ հետագայում մենք լուրեր ստանանք աշխարից, տարբեր բեմերից, որ այդ ստեղծագործությունները կատարվում են։ Արամ Խաչատրյան միջազգային մրցույթի 3 փուլերը հաղթահարելով եզրափակիչ անցան Հայաստանի, Սերբիայի, Ռուսաստանի, Իտալիայի եւ Ֆրանսիայի երիտասարդ ջութակահարները։ Այս հնգյակը բոլոր 3 փուլերին կատարել է Խաչատրյանական երաժշտություն։ Այդ ծրագիրը պարտադիր էր բոլորի համար։ Բոլորը պետք է նվագեին նույն ստեղծագործությունները, հաջողության դեպքում պատրաստ լինեին հաջորդ փուլի առաջադրանքին։ Առաջին փուլում կատարվել է կոմպոզիտորի երկպոեմը, երկրորդ փուլում հայտնի պարը, երրորդ փուլում մասնակիցները նվագել են ջութակի կոնցերտը։ Այդ փուլում մի նորույթ կար։ Սեփական ընտրությամբ կոնկուրսանտները պետք է կատարեին Մոցարտի 3-րդ, 4-րդ կամ 5-րդ կոնցերտներից մեկը ևս։ Очень сильный состав. Շատ ուժեղ կազմ էր, մասնակիցները եկել էին 17 երկրներից։ Այդ որակի եւ քանակի մասնակցությունը շատ տպավորիչ է։ Կային շատ վառ ելույթներ, կուզենայի նշել, որ մրցանակ ստացող մրցակիցներն իրոք արժանի են իրենց ապնիներին։ Հուսով ենք հետագայում նրանք եւս իրենց լավ կդրսևորեն եւ պատվավոր տեղ կգրավեն լավագույն ջութակահարների շարքում։ Մրցութային երրորդ տեղը կիսեցին Պիեր Ֆրապիեն Ֆրանսիայից եւ Մարիամ Վարդանյանը Հայաստանից։ Երկրորդ տեղը նույնպես երկու հասցեատեր ուներ՝ Դավիթ Օրդուխանյանը նա Ռուսաստաններ ներկայացնում եւ Անդրեա Օբիսոն Իտալիայից։ Արամ Խաչատրյան միջազգային մրցույթի հաղթող ճանաչվեց սերբ ջութակահարուհի Իվա Միլետիչը։ I heard many years ago a lot about that. Դեռ տարիներ առաջ լսել էի մրցույթի մասին եւ վաղուց ցանկանում էի մասնակցել։ Իսկապես երջանիկ եմ, որ առաջին մրցանակն եմ ստացել։ Նույնիսկ անհավանական է թվում, այնքան տաղանդաշատ մարդիկ էին մասնակցում։ Անվանի ժյուրի, անվանի մասնակիցներ ինձ համար մեծ արտիստներ են, մեծ պատիվ է նրանց հետ ծանոթանալը։ Այս տարի հաղթողին մեծ ակնկալ էր սպասվում շվեյցարական Դելջեզու հիմնադրամը որպես հատուկ մրցանակ Արամ Խաչատրյանի անվան 11-րդ միջազգային մրցույթի դափնեկրին 1 տարի ժամկետով նվագելու իրավունքով տրամադրել է 1825 թվականին ջութակագործ լավագույն վարպետներից մեկի Վիոմի պատրաստած ջութակը։ Իդեպ այս տարի առաջին անգամ Դելջեզու հիմնադրամի հավաքածուից Երևան էր բերվել եւ Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում ցուցադրվել հնագույն 8 ջութակ, այդ թվում նշանավոր Ստրադիվարիուսի, Գալիանոյի, Գվարների հեղինակած գործիքները։
Իվա Միլետիչը իբրև այս տարվա մրցույթի առաջին դափնեկիր ևս երկու անգամ կնվագի Հայաստանում։ Մի համերգը կկայանա այս տարի դեկտեմբերին։ Իվան նվագելու է նաև հաջորդ տարվա մրցույթի բացմանը։ Այս տարի Արամ Խաչատրյանի անվան միջազգային մրցույթին վերաբերող երկու կարևոր որոշում է ընդունել միջազգային երաժշտական մրցույթների համաշխարհային ֆեդերացիան։ 2016-ին մրցույթը կհամալրվի ևս մեկ մասնակիտությամբ՝ դիրիժորությամբ։ Մյուս տարի Հայաստանում կանցկացվի ֆեդերացիայի գլխավոր վեհաժողովը։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Ձայնագիր։Երևանի Պարարվեստի պետական քոլեջի սաները օրերս օպերայի և բալետի թատրոնի բեմում էին։ Սա այս ուսումնական տարում սաների երկրորդ ելույթն էր թատրոնում։ Դեկտեմբերին այստեղ նշվեց ուսումնական հաստատության գործունեության 90-ամյակը։ Անցնող ուսումնական տարին այս առումով բացառիկ էր։ Երկար տարիներ քոլեջը ինչ-ինչ պատճառներով զրկված էր օպերայի և բալետի թատրոնի բեմից, և սա կարծես թատրոնի և քոլեջի վերականգնվող համագործակցության հերթական քայլն էր։ Պարարվեստի ուսումնարանի երիտասարդ մենակատարները փորձում են Շելկունչիկ բալետի երկրորդ գործողությունը։ Հենց այս բեմականացումն են առաջինը նշում պարուսույցներն այս ուսումնական խոսելիս։ Հաշվետու համերգին ներկայանալու համար մի շարք նոր բեմադրություններ են արվել։ Բավականին լուրջ համերգ է, բավականին պատասխանատու, ինչ խոսք օպերային բեմի վրա շատ ավելի պատասխանատու է, մեծ բեմ է, վերջապես ակադեմիական թատրոն է, ցանկանում ես, որ պարն էլ համապատասխան լինի ակադեմիականին։ ԱՊՀ երկրների 2015 թվականի մշակութային մայրաքաղաք Վորոնեժում կայացած Անտրե փառատոնին ուսումնարանի սաները այս բեմականացմամբ են մասնակցել։ ԱՊՀ երկրների պատանի պարողների ստուգատեսից Հայաստանի Պարարվեստի ուսումնարանի սաները վերադարձել են տպավորված։ Ասում են, այդ համերգից հետո ավելի ինքնավստահ են դարձել։ Ամեն շատ լավ անցավ այնտեղ, մենք այսպես ասած բոլորին հավասարազոր էինք և ոչինչով չէինք զիջում նրանց, և դա կարևոր մի բան է։ Համերգի երկրորդ մասում բացառապես նոր բեմադրություններ են։ Պադետրուա Չայկովսկու Կարապիլիջը բալետից, Պադետրուա Հելստեդի Ծաղիկների տոնը բալետից, հատվածներ Արամ Խաչատրյանի Սպարտակ և Ադանի Կորսար բալետներից։ Պարարվեստի պետական քոլեջն այս տարի 67 շրջանավարտ ունի։ Տնօրենը վստահ է, շատերը հաջողությամբ կարող են համալրել օպերային թատրոնի բալետային խումբը։ Մենք բոլոր դեպքերում աշխատում ենք օպերային թատրոնի համար։ Մեր գոյության իմաստը դա օպերային թատրոնն է, բալետային խումբը։ Փաստորեն իրենց համար են մեր բոլոր շրջանավարտները։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Հավաքյան, Ձայնագիր։ Կոմպոզիտոր, երգիչ Վահան Արծրունու կյանքն ու գործունեությունը ներկայացնող կայքն արդեն հասանելի է հանրությանը www.vahanartrunik.com ինտերնետային հասցեով։ Վահան Արծրունու խոսքով եռալեզու կայքը ստեղծվել է 3 հիմնական գործառույթ իրականացնելու համար։ Նախ, այն հավաստի ինֆորմացիայի աղբյուր է, երկրորդ, ամբողջովին ներկայացնում է արվեստագետին, և երրորդ, հնարավորություն է տալիս հաղորդակցվելու թե ԶԼՄ-ների, թե բիզնեսի ներկայացուցիչների, թե հանրության հետ։ Մոսկվա կինոթատրոնի կարմիր դահլիճում հունիսի 19-ին ժամը 19-ին երաժշտի համերգը նվիրված էր կայքի ստեղծմանը։ Ինչ գրած երկրի վեր։ Դասականից ավանգարդ, կամերային երաժշտությունից մինչև ռոք, էլեկտրոնայինից սիմֆոնիկ և երգչախմբային գործեր, Մաշտոցի պահպանված 11 շարականների մեկնությունից և Կոմիտաս 10-ը հայտնություն երկաշարից մինչև կինոյի ու թատրոնի համար գրված երաժշտություն, վերեթվարկվածը Վահան Արծրունու ստեղծագործական կյանքի 30 տարիների աշխատանքի համառոտ նկարագրությունն է, որ ներկայացված է երաժշտի նոր կայքում։
Այս տարին 2015 թվականը իմ փաստորեն բեմական գործունեության 30-ամյակի տարին է, որովհետև առաջին համերգը, որի ընթացքում ես ներկայացրել եմ սեփական ստեղծագործությունները, եղել է 85 թվականի ապրիլի 27-ին։ Ինչու եմ հիշում, որովհետև կա լուսանկար, ժամանակ այդքան էլ հաճախ չէին նկարում, բայց այդ լուսանկարը կա բժշկական ինստիտուտում 7-րդ աուդիտորիայում։ Երգիչը հիշում է, թե ինչպես այդ երեկոյին հրաժարվեց մյուս հեղինակների երգերը կատարել, իսկ մինչ այդ կատարում է ժամանակի շատ հայտնի երաժիշտների գործերից և սկսեց հարթել ու ստեղծել սեփական ճանապարհը երաժշտության մեջ։ Առաջին երգերը գրված են Ռազմիկ Դավոյանի բանաստեղծությունների խոսքերով, հետագայում արդեն Կոմիտասի անվան կոնսերվատորիայում սովորելու տարիներին սկսեց ավելի խորությամբ հետաքրքրվել համաշխարհային երաժշտության ժամանակակից ուղղություններով։ Համար էին վեր, որ գորգ դառնա գունաթելի քուսերով։ Գուցե այսօրվա համերգային ծրագրում ես փորձեցի մեկ ժամանոց ծրագրի մեջ սեղմել ամբողջ 30 տարվա նյութը։ Սա մեծ համերգաշարի մեկնարկ է, այսինքն սկսում է այսօր, ավարտվելու է դեկտեմբերի 20-ից 25-ը, լինելու է 6 համերգ, յուրաքանչյուր համերգը ներկայացնելու այն երաժշտական ուղղությունը և այն ժանրը, որի մեջ ես փորձել եմ ինքնաճանաչվել, այսինքն սկսած կամերային երաժշտությունից ընդհանուր միջև սիմֆոռոք և պրոգրեսիվ երաժշտություն և ակուստիկ կազմեր մի քանի։ Հիսուն տարին յուրաքանչյուր արվեստագետի համար իրականացրած ստեղծագործական աշխատանքի յուրօրինակ մի սահմանագիծ է։ Վահան Արծրունին այս տարի դեկտեմբերին կբոլորի 50-ը, որից 30 տարին ամենից նշանակալինն են իր համար։ Շատ կարևորում է նաև Հոբելյանի արթիվ պլանավորած համերգաշարը։ Առանձին երեկո կլինի նվիրված Կոմիտասի 10 հայտնություն շարքին։ Ամեն ամիս Արծրունին հանդես կգա թեմատիկ համերգով տարբեր համերգային հարթակներում, իսկ դեկտեմբերին համերգաշարի ավարտին նախատեսում է մեծ համերգ սիմֆոնիկ նվագախմբի մասնակցությամբ։ Լիաննա Չիչակյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։Դվա հայտնի ռուսական ռոք-խումբն առաջին անգամ ելույթ կունենա Երևանում։ Համերգը տեղի կունենա հունիսի 27-ին ժամը 19-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի համերգային դահլիճում։ Հատուկ հյուրը Վարյա Դեմիդովան է։ Համերգը կկայանա Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամի համար կազմակերպված ակցիայի շրջանակներում։ Ծանոթացեք գալիք շաբաթ սպասվող մյուս համերգներին։ The Beautified Project-ը իր տասնամյակի կապակցությամբ հունիսի 21-ին Ազատության հրապարակում հանդես կգա 1.5 ժամ տևողությամբ համերգային ծրագրով։ Համերգը կսկսվի ժամը 21-ին։ Հունիսի 21-ին և 22-ին Հայաստանի պետական կամերային նվագախումբը հրավիրում է Կոմիտասի անվան կամերային երաժշտության տուն։ Հունիսի 21-ին նվագախմբի հետ ելույթ կունենան Էմա Պետրոսյանը, Մադաթ Ավանեսովը, Հակոբ Ջաղասպանյանը և Արամոն։ Իսկ հունիսի 22-ին ժամը 19-ին Հայաստանի պետական կամերային նվագախումբը հանդես կգա Ֆրանսիայից ժամանած հայազգի թավջութակահար Ֆելիքս Սիմոնյանի հետ։ Երեկոյի ընթացքում կլինեն համաշխարհային պրեմիերաներ։ Հունիսի 26-ին ժամը 19-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը և Հայաստանի Հանրապետությունում Իտալիայի դեսպանատունը ներկայացնում են համերգ իտալացի հոբոյահար Ջանֆրանկո Բորտոլատոյի մասնակցությամբ։ Երեկոյի ընթացքում կհնչեն Վիվալդիի, Ռեսպիգիի, Մարչելոյի, Բելինիի, Վերդիի, Պերգոլեզիի ստեղծագործությունները։ Բեմահարթակում կլինեն նաև սոպրանո Արծվիկ Դեմուրճյանը և ֆլեյտահար Նարեկ Ավաքյանը։ Համերգը կղեկավարի Էդուարդ Թոփչյանը։ ։
Հունիսի 27-ին և 28-ին ժամը 19-ին Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների շրջանակում Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո կներկայացվի Զույգ Գարեգակներ երկու գործողությամբ նոր բալետային ներկայացումը։ Սցենարի և բեմադրության հեղինակը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուդոլֆ Խարատյանն է։ Զույգ Գարեգակներ բալետային ներկայացման նպատակն է ամբողջության մեջ մատուցել համամարտկային այն արժեքները, որոնցով մեր ժողովուրդը իր մասնակցությունն է ունեցել համաշխարհային արվեստում։ Գրիգոր Նարեկացու հոգևոր հզոր ուժը, Թորոս Ռոսլինի մանրանկարչության, կոմպոզիցիոն և գունային պլաստիկան, Արշիլ Գորկու ինքնատիպ մտածողությունը։ Բեմադրիչը փորձել է ստեղծել ժամանակակից խորեոգրաֆիկ լեզու՝ Մաշտոցի, Նարեկացու, Արամ Խաչատրյանի, Ալլան Հովանեսի, Արնո Բաբաջանյանի և Ավետ Տերտերյանի երաժշտության ուղեկցությամբ։ Նախագծի իրականացման համար Բալետ 2021 հիմնադրամը 8-ամսյա ժամկետով Ճապոնիայից, Ֆրանսիայից, ԱՄՆ-ից, Հունաստանից և Իսրայելից հրավիրել է 8 արտիստի։ Զույգ Գարեգակների առաջիկա ներկայացումներին գլխավոր դերերում հանդես կգան Վաշինգտոնի բալետի թատրոնի առաջատար մենապարողներ Ջոնաթան Ջորդանը և Սոնա Խարատյանը։ Սիրեք և ուսումնասիրեք երաժշտության փառահեղ արվեստը։ Այն ձեր առջև կբացի բարձր զգացմունքների, կրքերի, մտքերի մի ամբողջ աշխարհ, ձեզ կդարձնի հոգեպես ավելի հարուստ, մաքուր և կատարյալ։ Երաժշտության շնորհիվ դուք ձեր մեջ կգտնեք նոր, մինչ այդ թաքնված ուժեր, կվայելեք կյանքը նոր երանգներով, կմոտենաք այն կատարյալ կերպարին, որին ձգտում եք, ասել է Դմիտրի Շոստակովիչը։ Կհանդիպենք գալիք շաբաթ, ցտեսություն։